Արաքսաջան, ուզում եմ մի փոքր պատմողական լինի եւ մնացածը արդեն դու կորոշես տրամադրությունները ոնց կփոխես։ Երեխաներ, մենք մանգուսներս պատկանում ենք կատնասունների դասին, գիշատիչների կարգին, վիվերների ընտանիքին։ Okay? Ունենք բարակ սլացիկ մարմին, կարճ ոտքեր եւ երկար պոչ։ Մարմնի երկարությունը կախված տեսակից 18-ից 80 սանտիմետր է։ Քաշը մինչև 8 կիլոգրամ կամ 8։ Թեկուս։ Մենք փոքր կլորավուն ականջներ, իսկ աչքերը կամ կլոր են, կամ փոքրինչ երկարավուն։ Դնչիկը սրածայր է, իսկ արջևի ոտքերին ունեն երկար մատներ սուր ճանկերով։ Հրաշալի է, շատ լավ է։ Սիրեցի։